Armprod Expo-ն այս տարի էլ մեկտեղել էր հայկական արտադրության ձեռքբերումները։ Ցուցահանդեսը հնարավորություն էր համտեսելու ու գնահատելու հայկական ընկերությունների առաջարկած լավագույն տեսականին։ Առանձնակի ուշադրության կենտրոնում Պրոշյանի կոնյակի գործարանի տաղավարն էր։ Ընկերությունը մեկ տասնյակտարուց ավելի է անթերի է ներկայանում ոչ միայն հայ սպառողին։ Պրոշյանի կոնյակի գործարանում հավատարիմ են գործարար կայուն սկզբունքին, կիրառում են մասնագիտական նոր հմտություններ, շուկահանելով գրավիչ առաջարկներ։ Գործարանը համակայել է ժամանակի պահանջներին և մշտապես թարմացնում է տեխնիկական բազան, բարելավում աշխատակիցների մասնագիտական որակները։ Այս ճանապարհով է գործարանի արտադրական արդյունքը բոլոր ապրանքանիշերի դեպքում գերազանց գնահատականի արժանանում։ Հին ու բարի ավանդույթները գործարանը պահում է բոլոր արտադրատեսակների հիմքում։ Շատ հոյակապ համ ունի, շատ լավ է։ Ես հիշում եմ 70-ական թվականների խավիարը։ Ապահովությունը շատ լավ, կոնկրետսա Բադրջանի խավիար էր և շատ լավ էր ստացված, որակով համեղ կարևորը երևի էկոլոգիապես մաքուր մթերքներից պատրաստված, գովել է, շատ լավ կարմ ենք խամուկներից, ճանաչ ենք, որ գործարանն է։ Պրոշյանի կոնյակի գործարանի անթերի աշխատանքը գնահատվում է համահայկական գյուղատնտեսական ֆորումի ժամանակ գյուղատնտեսության նախարարությունը ընկերությանը պարգևատրում է ոսկե մեդալով։ Armprod Expo-ի կազմակերպիչները նույնպես գործարանին հանձնում են ոսկե մեդալ։ Եվ ոսկե գնահատականներից առաջ ու հետո էլ ընկերությունում հավաստում են կայունություն, որակ և առաջընթաց, մշտապես ուղեկցվելու են աշխատանքային այս սկզբունքով, որը Պրոշյանի կոնյակի գործարանը ընտրել է սկսած աշխատանքային մեկնարկից մինչև օրս։ Հրաձի Սաֆարյան, Լրաբեր։